հաղորդման գլխավոր հովանավորն է ազգային հնչյուն ձայնագրման ստուդիան։ Այո, կարևոր է որ նորից է, այնպես որ ցանկացած դեպքում։ Նորություններ մայրենիով ու հենց ձեր համար, ինֆորմացվեք նենց ոնց որ ձեզ հարմար է, շաբաթական մի օր պլյուս մի հատ բոնուս, ըմպիկո հայֆանատ դավա բարձրացնում ա տոնուս, լուրեր մեկ մարմիններ սիրողների համար, այս ու հետ կարա գնեք պլեյբոյան համար, այս համար զեղչեր ձեզ առաջարկում ա պարոն Հեֆներով, չգիտի հիմնադիրն ա ինքը պլեյբոյի ու կծախի ժուրնալ է ես ամսվա համարը, համարյա ձրի 60 ցենտ կստացի վաճառվում ա 50 տարի, օքեյ շատ բարի, օրինակ ես չեմ գնի, իսկ տվյալ հարցի ինչի պատասխան ոչ մեկ չգիտի, բայց փաստը փաստ ա որ պլեյբոյ տպում են 1.5 միլիոն, իսկ 50-ականներին հենց 7.5 միլիոն, պատճառը ինտերնետն ա հարգելի հայ յուզեր, առնել թե պրոստը նայել, իսկ դու ոնց կուզեիր, ոնց կուզեիր, ոնց կուզեիր. Մեղուները սկսում են գազազել, ընտրեմ կյանքի պայծառ կողմը, թե չէ ձևակցեն Armenian PB-ն կամ Հիմիկ Վաբիլայնը, սեպտեմբերին իսկ սկսում են գրավել նոր բջային դաշտը, հերիք չի ապելսինը, ժնածը սակագինը, հիմա էլ մեղուները հաջորդում են Վիվայի լոգոները, Բիլայնի զանգերը, Բիլայն ուրիշտեղ նույն գինն է, սեն վերսենա որ փողին մունա չի մունա, թե ռեյտին գինն է, ինչը հինն է, ինչը նորը, էսի քարակուսի ա թե կլորա, հակշնված ա թե տկլորա, հավա թե լորա բոլա, կարևորը որ ականջներիդ մատուցածս նորա, ես ազգը սովորական մեդիայից սարքել տրագեդիա, 90 տարեկան տատիկներ հերացեք մանիտորից, բռնվեք աթորից, Արամ Ասատրյանի տղեն դավաճանա, ինչի ինչի որ ձևացրել է մեր ուժեղ երկիրը, ֆու Տիգրանա մոթա բաուր մնաց հայոց ջուրն ու գիրը, հողն ու մանումենտի տիրը, մարշուտքի էկզոտիկ հոտը, ձմեռվա կեսի տոթը, աշխարհի չեմպիոնատ գլոտը, ու մեր ավանդական մաշկը որը սևոտա, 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 Վայ, ես ինչ ա կատարվում մեր երկրում, մարդիկ վիզ դրած կովերին են վերացնում, ինչ ա սահատելություն, թե ցեղասպանություն, ուրագրին պիսը հայկական կովերը ոչնչացվում են քիչ են, այդքանը հերիք չի մեր ախպեր նորագավիցին սամանդով վրա երդի է ենթարկում հարգարժան կովի, իսկ ինքը ստանալով վնասված սեփական մարմնի բավարի, ինչպես են անտեսում ստե կովերին, ոստիկանությունն է քնում ա ես գործը վերջի օրերին, ու ջոգում ա որ ձև չկա փրկեն կովերին, ու ջոգում ա որ ձև չկա փրկեն կովերին, ու ջոգում ա որ ձև չկա փրկեն կովերին, Chica, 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 zef, chica, freaking cool. 2011 ԱՄՆ-ում մեծ համեր, անկախ ենք արդեն 20 տարի է հենց մենք, ողջույն Հայաստան, խորագրով Ամերիկայից, հազարից ավել մարդ լսող կամ է մասնակից, մի մասնա համերգի եղել սենատոր White House-ը, Rhode Island-ի քաղաքապետներ, ուրեմն տենց պետք էր քել մեզ, միացի ու մեր շնորհավորանքներ ընդունի, Հայաստան շնորհավոր, ասա չէ որ սաղով մենք ենք միատ մեծ մասսա, հրաշք ասա դիրիժորը Կոնստանտին Պետրոսյաններ, ով անավորներ մակը, հա-հա, հենց մակը, ոչ թե Մակկոֆեն, ով որ ներվայնացավ, խնդրում եմ խմեք ասկո Kofen, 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 kofen. Urish news, nor togarkum, amen shapat hens HayFanat-um. Emtiko azgayn hnchum, davo HayFanat. Mana